Կրթական ոլորտի մեկ այլ խնդրի լեզվի պահպանության մասին, թեման շարունակենք հեռանկարի տաղավարում։ Հեռանկարի տաղավարում է Կրթության և գիտության նախարարության լեզվի կոմիտեի նախագահ Դավիթ Գյուրջինյանը, շնորհակալություն պարոն Գյուրջինյան։ Եթե թույլ տաք հենց սկզբից անձնական բնույթի հարց տամ, ինչ է ձեզ ստիպեց ազատ արվեստագետի կյանքը փոխել պաշտոնյայի կյանքով։ Լավ, հարց եք տալիս։ Այս պահին ես ինձ դեռ պաշտոնյա չեմ զգում և ուզում եմ հավատալ, որ չեմ փոխվի, կմնամ ազատ ստեղծագործող, իսկ պաշտոնը պիտի նպաստի այն ծրագրերի իրականացմանը կամ իմ երազանքների ու ցանկությունների, որ տարիներ շարունակ ունեցել եմ։ Տեսչությունը դարձավ կոմիտե, դրա մեջ ինչ-որ խորքային իմաստ տեսնում եք անվան մեջ։ Գիտեք, ոմանք դժգոհում են կոմիտե բառից, ասում են նա օտար է, իսկ տեսչությունը հայերեն է, բայց խնդիրը այն է, որ տեսչությունը այլևս այդ գործառույթները չունի, կամ տեսչությունը զրկվեց այդ գործառույթներից, նա դարձավ կոմիտե և նրա գործառույթները փոխվել են տեսչական գործառույթ, լեզվի կոմիտեն, այլևս չունի։ Դու տեսուչ է ինձ համար ավելի վախենալու բառ է, որովհետև ես տեսուչ եմ, ես եկել եմ ձեզ ստուգանեմ եւ այլն։ Ինձ համար էլ։ Այլևս այդպիսի բան չեն լինել, բաներ չեն լինել։ Այս պահին մենք չունենք գործառույթների մեջ այդպիսի կետ չկա։ Իմ կոմիտեի աշխատակիցներն էլ նախին տեսչության աշխատակիցներն են եւ նրանք օրվա մեջ մի անգամ հիշում են այդ փաստը եւ ասում են, ինչպես կարող է կոմիտեն այդ տեսչական գործունեությունը չիրականացնել։ Ես ասում եմ, որ մեր կոմիտեն իր կանոնադրությամբ այդպիսի գործառույթ չունի։ Նա բոլորովին ուրիշ գործերով պիտի զբաղվի, կամ բոլորովին հանենք, ուղղակի ուրիշ գործերով պիտի զբաղվի։ Լեզվին առնչվող բազմաթիվ խնդիրներ կան, լեզվակաղակականությանն առնչվող, և կոմիտեն պիտի դրանք իրականացնի։ Ինչ էր անում տեսչությունը, երբ անում էր ինչ-որ մի բան, ասենք թե ցուցանակը տեսնում է, որ հայերեն չի, ռուսերեն է կամ անգլերեն է, ասում էին, «Ա, սեփականատեր, մենք քեզ հիմա կտուգանենք»։ Այդպիսի բաները էլ չեք անելու։ Այս պահին ոչ, մեզ այդպիսի գործառույթ չի տրված ըստ կանոնադրության, բայց պիտի ասեմ, որ մեզ դա պիտի հետաքրքրի։ Մեզ պիտի հետաքրքրի, թե ինչու օրինակ Հայաստանում պիտի լինի օտարալեզու, ռուսերեն, անգլերեն կամ այլ ցուցանակ, վահանակ եւ այլն։ Այդ դեպքում մենք կարող ենք դիմել տեղական ինքնակառավարման մարմիններին եւ այլն, կամ էլ այժմ մտածում ենք այնպիսի մեխանիզմ ստեղծել, որ դրանք հենց սկզբից արգելվեն, չդնեն այդպիսի ցուցանակ։ Այո, հենց սկզբից չդնեն։ Կետ պիտի լինի, հաստատում է, դուք ուզում եք մի հիմնարկ բացել, վրան դրել եք անգլերեն անուն, այդ հաստատումը չտան, որ հետո մեկն էլ չգնա ու ասի, տեսեք, սխալ է եւ մենք պիտի քեզ տուգանենք։ Մեր ձեռքին, պետության ձեռքին է, չէ՞, թույլտվությունը, արտոնել եւ այլն։ Արգելում ենք եւ վերջ։ Դուք ասացիք լեզվակաղակականությանը վերաբերող ուրեմն խնդիրներ, բազմաթիվ խնդիրներ, ես խնդրում եմ երեք հատ ասենք խնդիր թվարկեք։ Որ Հայաստանի Հանրապետությունում կրթության և դաստիարակության լեզուն հայերենն է, սա շատ կարևոր մի խնդիր է, շատ ջանք է տարել մարդկանցից, պետական մարմիններից, հասարակական խմբերից եւ այլն, որ կրթության լեզուն եւ դաստիարակության լեզուն Հայաստանում լինի հայերենը։ Հիմա դա հիմնականում այդպես է։ Ճաշված միջազգային դպրոցները, միջպետական համաձայնագրերով բացված կրթական հաստատությունները։ Սա մեկ։ Երկրորդը գործավարության լեզուն հայերենն է։ Դուք հիշում եք, չէ՞, որոշ հիմնարկներում հայերենը աղքատազգական էլ չէր։
Հիմա էլ պոլիկլինիկաներում ռուսերեն են օրինակ լրացնում բժիշկները այդ թղթերը։ Մի 20-30 տարի է դրա դեմ պայքար են մղում, բայց դեռ չենք հաջողում փաստորեն իբրև պետություն եւ հասարակություն, բայց դա օրենքով ամրագրված է եւ պիտի կիրառվի։ Երրորդը, ես ուզում եմ դուրս գանք հայկականության շրջանակներից եւ պիտի փաստենք, որ Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունները ունեն լեզվական իրավունքներ։ Այդ փաստը, օրինակ, դեռ 1919 թվականին առաջին հանրապետության շրջանում մեր խորհրդարանում քննարկվել է, որ այո, 1919 թվականի դեկտեմբերի 26-ին հայերեն հռչակվեց պետական լեզու, բայց քննարկումների ժամանակ անդադար հիշատակվում էր Հայաստանի այլալեզու քաղաքացիները եւս իրավունքներ ունեն, որ օրինակ դատարանում նա կարող է հանդես գալ իր լեզվով, թարգմանչի օգնությամբ եւ այլն։ Հիմա ժամանակները 100 տարի է անցել, ուղիղ 100 տարի, եւ այդ խնդիրը այսօր էլ կա եւ դա արդիական խնդիր է։ Պարոն Գյուրջինյան, հիշում եք, կար տերմինաբանական կոմիտե, երբ նոր-նոր էր Հայաստանը առաջին քայլերը անում, անկախ Հայաստանը, մենք դեռ ասում ենք մինիստր, միկրոֆոն, դեպուտատ, եւ այդ տերմինաբանական կոմիտեն մեզ հուշում էր, որ մենք ասենք նախարար, խոսափող եւ պատգամավոր, այսինքն հասարակական քաղաքական լեզուն նոր էր ձևավորում։ Հիմա արդեն ձևավորվել վերջացել է։ Ոչ, նախ պիտի ասեմ, որ այդ տերմինաբանական կոմիտեին հաջորդեց հայերենի բարձրագույն խորհուրդը, այդ անկախության շրջանի գործունեությունը շատ կարևոր էր։ Նախ ռուսաբանություններն էին հետ մղվում, երկրորդն էլ գալիս էին արդեն անգլերեն եւ եվրոպական առասարակ գիտաբառեր, բառակապակցություններ եւ այլն, որոնց հայերենը պիտի ունենանք կամ ունենայինք։ Դա ամենօրյա աշխատանք է։ Մի առանձին բառարան նույնիսկ կա Եվրախորհրդում կիրառվող բառերի եւ հասկացությունների։ Մի ամբողջ բառարան։ Մենք անդադար պիտի արձագանքենք եւ հետ չպիտի մնանք, որովհետեւ ամեն օր նոր հասկացություն է ծնվում եւ հայերենը պիտի արձագանքի։ Մենք չենք կարող չարձագանքել, որովհետև մեր լեզվի բնույթն է, առանձնահատկությունն է։ Օտար բարերը ցծվում են հայերեն խոսքում։ Հիմա տեղեկատվական տեխնոլոգիաների հետ կապված ավելի շուտ այդ օտար բարերն են, հա։ Որոշ բարեր շատ լավ համացած արդեն պարզ է, որ ինտերնետն է, բայց օրինակ շատ ավելի սպეციფიկ բարեր կան, սքրինշոթ, ասենք թե, չգիտեմ։ Ինչպես եք թարգմանելու։ Ես չեմ պատկերացնում բոլոր տերմինաբանությունը, որը համակարգիչների հետ է կապված։ Գիտեք, լավ բառ օրինեցին՝ կարճ, տպիչ, printer-ին ավարժեք։ Կրթական մի խորհրդակցության ժամանակ համակարգչի մասնագետներից մեկը ինձ ասում էր, դուք սխալ բաներ եք անում, նախ ես չեմ հորինել, հորինողներն են հորինել, դրել բառը անում, դա ընդունվել է։ Ասում եմ, դա բոլորովին էլ չի արտահայտում այդ իմաստը, կամ էլ համակարգիչը բոլորովին չի արտահայտում այդ իմաստը։ Այդպես եթե մոտենանք, յուրաքանչյուր բառի համար կարող են գրեթե նույն բանն ասել։ Խնդիրը հետևյալն է. մասնագետները, այդ ոլորտի մասնագետները, տեղեկատվական տեխնոլոգիաների եւ այլն, լեզվաբանների հետ համագործակցելով ստեղծում են բարեր, երբեմն շատ լավ բարեր, բայց այդ բարերը մեր ականջին անհարազատ են հնչում, ինչու, որտեղ մենք չենք ապահովում նրա գործածությունը, նրանց գործածությունը չենք տեսնում գրավոր խոսքում, բանավոր խոսքում, հեռուստատեսության առօրյա այսպես սովորական զրույցների ընթացքում, եւ հետո հնչում է, մարդիկ ասում են, «Ա, կեղծ է»։ Յուրաքանչյուր նոր բառ սկզբում անսովորության զգացողություն է առաջացնում, բայց հետո մարդը սովորում է։ Հիմա օրինակ ինձ համար տպիչը շատ սովորական մի բառ է, նախոր կարճ է, երկվանք է։ Հետո գործառույթի
արձագանքը կա նրա ձևավորման մեջ։ Շատ հաջող է։ Հաջող է, որտեղ մտավ դասագիր, գործածության մեջ։ Եթե ես իմ հոդվածներում, իմ հարցազրույցներում դա օգտագործեմ, դա կլինի։ Եվ մնացած գործընկերներս, եթե չօգտագործենք, դա օտար կլինի։ Նա կմնա բարերանում, ուսումնասիրողները կհմայվեն, կվկայակոչեն, բայց հայերենը կտուժի, որովհետև նա այդ բառը իրական գործածություն չի ունենում։ Ապահովողները մենք պիտի լինենք։ Ամեն առիթ բաց չպիտի թողնենք այդ բարերը շրջանառելու համար։ Մի օրինակ բերեմ։ Ավտոմեքենայի տարբեր հատկությունների մասին, ես գաղափար չունեմ ավտոմեքենայից, բայց դրանց միշտ օտարալեզու համարժեքներն էի լսում։ Բայց երբ եղան հաղորդումներ մեքենաների մասին, հաղորդաշարեր կան տարբեր ալիքներով։ Եվ դրանց բառամթերքը դարձավ սովորական, գոնե հաղորդավարների խոսքում։ Հիմա հաջորդ քայլը, եթե մենք ունենանք այդպիսի ամսագիր, հրապարակումներ, կայքերում եւ այլն, սյունակ եւ այլն, այս դեպքում այդ բարերն էլ կդառնան սովորական։ Դուք Facebook-ում վարում եք մի բաժին, այսպես ասենք, որը կոչվում է Հանուն մեր նյարդերը եւ անդրադառնում եք մեր հիմնականում մեր լրատվամիջոցների լեզվին։ Շարունակելու եք այդ բաժինը, թե չէ։ Պաշտոնավարումից հետո երկու անգամ արդեն հանդես եկել եմ։ Այնպես որ ձեր անցյալ ժամանակը այնքան էլ չի արդարացվում։ Հիմա կարծես թե ամփոփելու շրջանն է։ Մինչ այս պաշտոնն ստանձնելը ես արդեն Facebook-յան իմ ընկերներին խոստացել էի շարքը գրքի վերածել։ Հիմա դա կանեմ։ Իսկ հետո մի ուրիշ բան մեջտեղ կգա, բայց արդեն ոչ իմ անձնական էջում, այլ լեզվի կոմիտե Facebook-յան էջ ենք բացել եւ ուզում ենք այնտեղ շահագրգիր խոսակցություն քննարկում ծավալել։ Երբ որ ես գրում եմ ինչ որ մի մշակութային, չգիտեմ, միջավայրի մասին, ապա ես երբեմն գերադասում եմ ռուսերեն բառեր։ Օրինակ ռազբորկա, հա, որովհետև տեցի կրուգի ճակատամարտը դա հարաբերությունների պարզում չէր, դա քրեական ռազբորկա էր, կամ չգիտեմ, աբարոտկա կամ աբիժնիկ։ Այդ բառերը, որպիսի ես բնութագրեմ այն միջավայրը, որը կրում են դրա, ուրեմն, հերոսները, պետք է լինի, թե չէ։ Գիտեք, երբ խոսում ենք լեզվի մաքրության կամ այսպես կոչված անաղարտության մասին, դա չենք տարածում գեղարվեստական ստեղծագործության վրա ամբողջությամբ, լրագրության։ Պաշտոնական գիտական լեզուն պիտի մաքուր լինի, իսկապես մաքուր պիտի լինի, կանոնավոր պիտի լինի եւ անաղարտ։ Ձեր նշածը ես առնչում եմ այդ ոլորտին։ Հայերենի քրեական բառապաշարի զգալի մասը ռուսերենը։ Եվ դրան երբ հայացնում ես, մենք դրա կարիք չենք ունեցել գրական է դառնալու։ Պատկերացրեք, որ այնքան մեղմ չէ, որքան երբեմն զվարճալի է դառնում։ Դե չեմ պատկերացնում, թե ինչպես պիտի ձեր նշած բառերը մտնեն պաշտոնական լրատվության մեջ։ Բայց դրանք կարող են լինել այս կամ այն լրագրողի հետաքննության, սեփական կարծիքի եւ այլ խոսքի մեջ։ Մի հարց էլ կա, կամ քանի առիթ է եկել է։ Պատգամավորը ենթադրեն կամ քաղաքական գործիչը այդտեղ այ է ասում։ Ես վերարտադրելուց է դարձնեմ, այսինքն գրական դարձնեմ, թե գրեմ ճիշտ այնպես, ինչպես որ ինքն է խոսում։ Ինձ թվում է պիտի դուք վերարտադրելիս անպահ եք, որովհետև դա այդ պատգամավորի լեզվական որակի ցուցիչն է։ Հիմա պատգամավորներից մեկը լրագրողների հետ խոսելիս ասում է Ազիզ ջան կամ Աս ջան։ Դուք դա խմբագրում եք։ Աս ջանը դասում եմ Ազիզ ջան։ Ահա։ Ընդհանրապես կուզենայի, որ մեր կարողությունը տեղ հասներ եւ ազգային ժողովի պատգամավորը կիրառեր լեզվի մասին օրենքի եւ սահմանադրության հայտնի կետերը ու հրապարակային խոսք ասելիս կամ պաշտոնական հարաբերությունների մեջ խոսեր գրական հայերեն։
գրական հայերենը է է ուզում, թե պետ և դուք և ես խոհանոցում հնարավոր է ասում ենք, բայց այստեղ այս պային խոսելիս երբեք չպտի ասենք։ Շնորհակալություն, բազմաթիվ հարցեր կան և հուսով եմ ձեր կոմիտեն օգտակար կլինայով մեզ լրագրոներ, շնորհակալ եմ։ Ես զրուցում էի լեզվի կոմիտեի նախագահ Դավիթ Գյուրջինյանի հետ, իսկ հաղորդումը կշարունակվի Հորիզոնի տաղավարում։